Հայտարարվեց այն զինատեսակների մոտավորցանքը, որը Հայաստանը ձեռք է բերում Ռուսաստանից վերջերս պայմանավորված այդ 200 միլիոն դոլար վարկի շրջանակներում, և այնտեղ տեսնում ենք, որ հիմնականում հարձակողական բնույթի զենքեր են։ Այս մերժն է, որը մեծ հաշվով ժամանակակից ուժերի հավասարակշռման տեսակետից ամենաօպտիմալ զինատեսակներից մեկն է։ Դա TOS-1A, դա հետնի Սունցեպյոք համակարգերն են, այնտեղ նռնականետներ և այլն, այսինքն ռադիոկապի միջոցներ, ամեն ինչ ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է առաջի հերթին ուժի միջոցով զսպելու Ադրբեջանի ռազմական ակտիվությունը։ Չեմ ուզում զուտ ռազմագիտական գնահատականներ տալ, որտեղ դրա մասնագետը չեմ, բայց ակնհայտ է, որ նույն սմերջ տեսակի այդ զենիթահրթիռային կայանները, սրանք ստրատեգիական զենք են համարվում և իրենց գործանալու ազդեցությամբ մեր տարածաշրջանի համար, կոնկրետ մեր տարածաշրջանի համար ալտերնատիվ չունեն, այսինքն հնարավոր ամենահզոր զենքի միջոցներն են, որոնք կարելի է ունենալ և կիրառել հնարավոր պատերազմի դեպքում։ Ես կարծում եմ, որ սա առաջնային իհարկե որպես զսպող մեխանիզմ օգտագործվի, և Ադրբեջանը հասկանում է, որ պատերազմ սկսելու դեպքում դա նման զենք ունենալու հայկական կողմից նման զենք ունենալու պարագայում պատերազմը չի լինելու սահմանամերջ շրջաններում, միայն չի բավարարվելու սահմանամերջ շրջաններում։ Պատերազմի հետևանքները ոչ միայն տնտեսական, հումանիտար, սոցիալական, այլ նաև հենց զուտ ռազմական տեսակետից զգալու են նաև Ադրբեջանի խոշոր քաղաքների բնակիչները, այդ թվում մայրաքաղաքի բնակիչները։ Իսկ նման իրավիճակով պատերազմ սկսել իհարկե բավական ռիսկային է, որը ռիսկային է ոչ միայն ռազմական պարտություն կրելու տեսակետից, այլ նաև զուտ հասարակության այսպես պատերազմի գաղափարին նպաստելու կամ աջակցելու տեսակետից։ Ադրբեջանը այսօր չունի այդ հասարակությունը, որը աջակցում է պատերազմ սկսելու գաղափարին։ Ադրբեջանը անգամ նման բանակ չունի, որովհետև հատկապես վերջի շրջանի տնտեսական, ֆինանսական ճգնաժամը, որոնք մենք ականատես եղանք, բավական ուժեղ հարված էր նրանց բարոյահոգեբանական տեսակետից։